Օրեր առաջ սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի պարտականությունները կատարող նախարարի առաջին տեղակալ Գաբրիել Ղազարյանը և ՀԱՕԿ գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը հանդիպել էին բռնցքամարտի տարբեր տարիքային խմբերի հավաքականների մարզիչների հետ և հորդորել շարունակել բնականոն մարզումները, ուսումնամարզական հավաքներում ընդգրկելով Հայաստանում մարզվող բոլոր հեռանկարային մարզիկներին։ Գաբրիել Ղազարյանն ընդգծել էր, որ օլիմպիական կոմիտեի հետ անելու են առավելագույնը, որ Հայաստանի Հանրապետության բռնցքամարտի ֆեդերացիայում ստեղծված իրավիճակն իր բացասական ազդեցությունը չթողնի մարզիկների ուսումնամարզական գործընթացի վրա։ Եվ ահա դեռևս նախորդ շաբաթվանից հայ բռնցքամարտիկները Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի աջակցությամբ ուսումնամարզական հավաք են անցկացնում օլիմպավանում։ Մարզիչներ Ռուդիկ Մկրչյանի և Վահան Ադիլխանյանի գլխավորությամբ մեր տղաները պատրաստվում են Սանկտպետերբուրգում և Խաբարովսկում կայանալիք միջազգային մրցաշարին, որոնք իրենց հերթին նախապատրաստական փուլ են եվրոպական խաղերից առաջ։ Հավաքականի երկրորդ մարզիչ Վահան Ադիլխանյանը կարևոր է համարում այն, որ վերականգնվել են մարզիչների բնականոն մարզումները։ Մեզ համար կարևորը բռնցքամարտիկների նախապատրաստական փուլն է։ Այսօր մենք շատ կարևոր փուլ ունենք, որտեղ պետք է հասնենք համերա վերջին հավաքները, ոչ եվրոպական խաղերը, մեզ պետք է պատրաստվել։ Ավելի վաղ սպորտի և երիտասարդության հարցերի նախարարի պարտականությունները կատարող Գաբրիել Ղազարյանը նշել էր, որ բռնցքամարտի ֆեդերացիային պետական բյուջեից տրամադրվող ֆինանսական աջակցության կասեցումից հետո Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի հետ պայմանավորվածություն է ձեռքբերվել, որպեսզի ՀԱՕԿ-ի աջակցությամբ կազմակերպեն բռնցքամարտիկների մարզումների անընդհատության ապահովումն ու նրանց միջազգային մրցաշարերին մասնակցելու գործընթացները։ Բռնցքամարտի մարզիչները ներկայացրել են 2019 թվականի մարզական միջոցառումների օրացույցային պլանով նախատեսված միջոցառումների նախահաշիվները, բոլոր ծախսերն ու հարցերը ամբողջովին կկարգավորվեն Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի կողմից։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։